Երևանի համայնքի ավագանուն նոր լիազորություն կվերապահվի ArmLur.am-ը տեղեկացավ, որ համայնքի ավագանին հնարավորություն կունենա սահմանելու Երևանի վարչական տարածքում բեռնափոխադրման, այդ թվում նաև շինանյութի տեղափոխման կազմակերպման պահանջները, պայմանները, սահմանափակումները։ Ավելին, այդ պահանջները, պայմանները խախտելու համար համայնքի ավագանին կարող է վարչական պատասխանատվություն նախատեսել։ Նման որոշում կայացնելու պատճառներից մեկը քաղաքում օրեցօր ավելացած խցանումներն են, որոնց հետևանքով մարդիկ ստիպված են քաղաքի մի մասից մյուսը հասնելու համար ժամերով սպասել։ Ըստ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության, ծանրաքարշ բեռնատար տրանսպորտային միջոցները խանգարում են քաղաքում երթևեկությանը։ Այսպես, Երևանի վարչական տարածքում բացառությամբ միջպետական և հանրապետական նշանակության ավտոմոբիլային ճանապարհների տարածիկ հատվածների բեռնափոխադրման, այդ թվում նաև շինանյութի տեղափոխման կազմակերպման պահանջները, պայմանները, սահմանափակումները խախտելը առաջացնում է տուգանքի նշանակում 200,000 դրամից 300,000 դրամի չափով։ Իսկ նախատեսված արարքը կրկին կատարելը վարչական տույժի միջոց կիրառելուց հետո մեկ տարվա ընթացքում տուգանքի չափը կկազմի 500,000 դրամից 800,000 դրամ։